Սեցի ձայնագրությունը, ուրեմն բարի երեկո բոլորին, այսօր մենք ունենք հյուր, ինձ թվում է բավականին շատ մարդ դեռ կմիանա, ուրեմն հյուրերն են մեր Դայանան, որ ներկայացնում է իր կազմակերպությունը, որը տրամադրում է սերվիսներ ուրեմն աուտիստիկ երեխաների համար, եւ Dr.Peter-ը, որ այսօր կխոսի ընդհանուր աուտիզմի մասին եւ կասի ինչպես են դիագնոզում եւ այլն եւ այլն։ Ես երևի շատ չգիտեմ այդ բնագավառից։ Okay, doctor, ուզում եք դուք սկսեք, հա? Dr. Peter, it's muted. Oh, Peter. Dr. Peter, we can't hear you. Yes, դպրոցում եմ աշխատում, դպրոցի հոգեբան եմ, դրանից հետո դրա համար եթե դպրոցների համար any հարցեր ունեն special education բան, դրանք էլ կարան պատասխանեմ։ Oh, that's perfect, հա, շատ, մերսի շատ, հա, այդ էլա շատ կարևոր, իհարկե կարևոր։ Դա շատ կարևոր է։ Այդ այո, որտեղ հենց այսօր այդ մեր առաջի ուրեմն բանը որ կար, որ disability կենտրոն դիմելու համար, ասեց հենց դպրոցի ուրեմն եթե կա հոգեբան, եթե կա ուսուցիչ, նրանք գրեն որ երեխան ուրեմն ունի այդ խնդրեմը, կարիք չունես բժշկից դիագնոզ բերելու։ Ուրեմն ձեր գործը ինչքան կարևոր է, այո։ Okay. So, այսօր ամենաշ ես ուզում եմ եսի անեի, որտեղ շատ ժամանակ նայում եմ մանավանդ հայկականների ընտանիքներին չի եսի, բոլորի ընտանիքներին ավերածում, որ շատ մարդիկ դժվարանում են, որ իրանք որ երեխաները նորմալ չեն մեծանում, կարծում են թե պետքա որ 3, 4, 5, 6, 7 տարեկան դառնան ամեն ինչ բան է եղնելու, փոխվելու են երեխաները, որ մեծանան, առանց ոչ մի բանի։ So, այսօր ես ուզում եմ մի քիչ խոսամ ինչն է like normal how do you say developmental milestone, որ երեխաները մեծանում են, քանի տարեկան պետքա սկսեն խոսալ, զարգացման process-ը։ Yeah. Էդի ամենակարևորը էդի է, որ շատ ժամանակ բժիշկները իրանք էլ չգիտեն, շատ ժամանակ մարդիկ երեխեքին տանում են բժիշկի, բժիշկը բան արա, մի քիչ կմեծանան կանցնի։ Էդի անենց եմ հետո տեսնում, որ ընտանիքներ կան, որ իրանք առաջ երեխեն որ ունեն, ամեն ինչ նորմալ եղնում առաջ երեխեքի համար, երկրորդը որ ունենում են, միանգամից զգում են, որ երկրորդը նույնը չի, ինչ որ առաջինն է։ Այդ ընտանիքները մեզի շատ շուտ են գալիս։ Հենց որ երեխան 2 տարեկան է եղնում, 2.5 է եղնում, արդեն իրանք զգում են, որ նույնը չի, ինչ որ իրանք առաջին երեխան էր։ Խոսալը, խաղալը, ամեն ինչ, դրանք շատ շուտ են սկսում։ Մի բան պետք է կարևոր, ամենակարևորը այն է, որ autism, any symptom of autism, անեցա որ իշքան շուտ սկսեն աշխատել երեխեքի հետ, prognosis ավելի շատ լավ է, որ մեծանում են երեխեքը։ Իշքան ուշ սկսեք աշխատել երեխեքի հետ, prognosis անը երկար ժամանակի հետո, որ երեխեքները մեծանում են, ավելի շատ դժվարանում են իրանք։ Լեզուն են դժվարանում վերցնեն, իրանք չեն կարում take care անեն, այդ բաները շատ, so there is a very small window, հայրեն, շատ փոքր ժամանակ կա, 2-3 տարի ժամանակ կա։ Իշքան շուտ սկսեն, 2 տարեկանից որ սկսում են 2 կամ 3, այդ ժամանակը բանը, այդ ժամը 2-3 տարի է։ Հենց որ 3 երեխաները 5 են եղնում, 6 են եղնում, հետո են գալիս մեզի որ սերվիսների համար։ Այդ երեխեքը ամենադժվարն է, շատ երեխա կա, որ գալիս են մեզի 5 տարեկան, որ չեն խոսում, Էդի 100% գիտեմ, 100% չէ, բայց կասե 80% գիտեմ, որ երեխան вообще չի խոսալ։ Որտեւ խոսալը ամենաիշքան շուտ սկսեք երեխեքի հետ, ավելի there's a higher probability that խոսալը լեզուն կսովորեն խոսալ։ Իշքան ուշ սկսեք երեխեքի հետ պարապել կամ իրանց աշխատել, այդքան բանը լեզվի լեզուն այդքան շատ չի develop. So basically, you will see a delay in language. Yeah, the importance of having the early diagnosis. Yeah, so the key here is early diagnosis. Մենք որ երեխեքի հետ աշխատում ենք 2 տարեկան, 3 տարեկան, մի տարի հետո արդեն սկսում են խոսալ մեծամասնությունը։
ուզեմ ասեմ ինչքան շուտ սկսեք, այնքան ավելի լավ է։ Շատ ժամանակ եղնում որ ընտանիքները honestly if you մտածեք ավելի լավ է կարծեք որ երեխան autism ունի, սկսեք իրանց հետ աշխատել ավելի շուտ, հետո որ մեծանան չունեն great։ Բայց եթե կարծում եք իրանք չունեն, սպասում ես 2-3 տարի որ երեխան փոխվի, այդ ժամանակը մենք կորցնում ենք։ Հետո որ 5-6 տարեկան են դառնում, էլ արդեն շատ դժվար է իրանց նոր especially լեզուն սովորացնելը շատ դժվար է։ So այսօր ուզում եմ մի քիչ ձեզի խոսամ in terms of ինչ պետք է, քանի տարեկանից է սկսում խոսալ, մենք 18 ամսական կանանք արդեն diagnose անենք, այդքան շատ զարգացել է diagnostics, որ 18 ամսական ես 2-3 18 ամսական diagnose արել ենք, because արդեն իրանք շատ սկսում են այդ symptomները ցույց տան 18 ամսականից բարձր։ For example, 18 ամսականները արդեն շատ ժամանակ իրանք իրանց չեն ուզում խաղանել արդեն, պապային, մամային են ուզում, պապային են ուզում, ուրիշ երեխեքի հետ հələ չեն խաղում, բայց սկսում են արդեն նայել երեխեքին, kind of it's like they show interest in kids and things like that. Լսի 18 ամսական եմ արդեն ասում, right? And սկսում են արդեն իրանց որ անունը կանչում ես, ձեզ գլուխները շարժում են ձեր որ ձեզի նայեն ով որ իրանց անունը կանչում է։ Շատ ժամանակ autism-ի առաջի սայները որ ծնողները զգում են is երեխեքը կարծում են երեխեքը բան են, խուլ են, չեն լսում իրանց։ Դա ամենաառաջի sign of որ 18 ամսականին արդեն կարաս զգաս, դա որ երեխու անունը կանչում ես 2-3-4 անգամ նոր են ձեզի նայում, դա արդեն նորմալ չի։ Հետո խոսալը 18 ամսականները արդեն սկսում են մի բառեր ասեն, մամա, պապա, կամ սկսում են շատ ձայներ անեն, right? Autism-ը այդ ժամանակ այդ բանը շատ ժամանակ շատ ձայները շատ չեն հանում, like they're not babbling or they're not even առաջի ձայները մամա, պապա չեն ասում կամ իրանց կաթը չեն ուզում, այդ բաներ կամ մատով չեն ցույց տալիս ինչ են ուզում ձեզնից։ Անենց է եղնում որ կամ կարող է ձեռդ վերցնի, տանի իր բանը բարելի մոտ որ բարելի իրանց տաս։ So ոնց որ քեզի ոնց որ բան եղնում ես, չեն basically ծնողների հետ չեն խոսում, իրանց կարիքները չեն հասկացնում ծնողներին։ Դա արդեն 18 ամսականից դրանք ծնողները սկսում են զգալ են տեսնել։ 2 տարեկան արդեն իրանց խոսակցությունը պետք է շատ է, որ 2 տարեկան երեխան արդեն չի խոսում կամ 2-3 բառեր չեն օգտագործում, դա արդեն ցույց է տալիս, որ իրանք հետ են։ Դա ամենաառաջի սայներն է։ Անոնին չեն they don't respond to their name and then the խոսակ բանը բառերը նախադասություններ կամ 2-3 բառ իրար հետ չեն կարող դնեն որ իրանց ինչ որ իրանց պետքա ձեզի ծնողներին ասեն։ So դրանք ամենի առաջի սայներն է որ ծնողները կսկսեն արդեն զգալ։ Դրանց ո՞ն առաջից որ ասեցի սկզբից որ ծնողները որ առաջին երեխան ունեն, առաջի երեխան էս ամեն ինչ նորմալ որ անում, երկրորդը կամ երրորդը արդեն զգում են որ նորմալ չի էդի, համարյա 2 տարեկանից։ Այդ ժամանակ referral-ները գալիս են շատ շուտ։ Հետո երեխաների հետ այնպես բաներ կա հետո որ պետք է շատ 2 տարեկանից որ երեխեքը սկսում են բաները շարեն իրար հետևից կամ ձեռներն են ֆլապ անում, այդ բաներ որ հենց որ այդ բաներ ծնողները տեսնում են, դա պետք է immediately basically it's a red flag. They need to it basically shows that there's a probability of autism of those things. And then 3 տարեկանից արդեն երեխեքը նախադասություններ են օգտագործում, համարյա լեզուն develop է եղել, մեկ էլ բանն է եղնում, սկսում են արդեն ուրիշ երեխեքի հետ խաղալ։ Եթե 3 տարեկան երեխան ուրիշ երեխեքի հետ
բեժի չեն ուզում երեխեքի հետ խաղալ, իրանք իրանց հետ են ուզում խաղալ շատ ժամանակ։ Էդի արդեն ցույց է տալիս, որ նորմալ չի այդ development-ը։ 4 տարեկանը արդեն այդ ամեն ինչը իրանց ձեռներն են լվում, լրիվ խոսակցությունը, բանը լեզուն լրիվ զարգացած արդեն այդ ժամանակ, երեխեքի հետ են անընդհատ ուզում խաղալ, մենակ չեն սիրում մնալ։ So հետո շատ ուրիշ ձևեր խաղեր են անում։ So basically այս սրանք ես ուղարկեմ ձեզի, so ունենաք իրացել։ These are from Department of, basically it's from the Center Disease Control, so it's from a government website. Okay, So and then it tells you that եթե նայեք ստեղներին, ձեզի ասում է, որ սրանք, որ հանգարց սրանցից 2-3-ը, որ արդեն զգում եք, որ չեն եղնում, դա արդեն red flag that you need to take your kid to the doctor. Another tool I'm going to send you so you can use it. It's a checklist. It's called MChat. So եսի եթե հարցերին պատասխանում եք, եթե եսի հարցը եսի like այս առաջինը ուզում ասի, որ եթե մատով ցեզի ցույց են տալիս ինչ են ուզում, չէ։ Եթե երեխան եսի չի անում, ստեղ բան անեք, ասեք no, and then այս հարցերին որ պատասխանում եք, վերջում ձեզի սկորը տալիս։ Այդ սկորը, եթե նայեք, հետո այդ սկորը ձեզի բան է անում, եթե սկորը 0-ից 2-ը, ուրեմն ոչ մի բանի հոգ չունեք, երեխան նորմալ է մեծան։ Եթե 6-ից 8-ը սիմպտոմներ ունեն, 8-ից ավել 100% autism-ի սիմպտոմներ ունեն։ Բարձա։ So եսի շատ ժամանակ բժիշկները առաջի հերթին, որ երեխեքին ծնողները տանում են, I don't know, շատ բժիշկ կա, որ եսի չի օգտագործում։ Շատ ժամանակ ես միշտ ծնողներին ասում եմ, RSC մի հատ լփվիլ արա ինձ համար տենամ ինչ ա եղնում, որ հետո բժիշկին եմ, իրանց հետ բժիշկին եմ տանում տալիս։ Որտեղ բժիշկները, որ they take you to a 2-year, 3-year բժիշկները բանը շատ ժամանակ պետք է այսի անեն just to rule out autism, but շատ բժիշկ գիտեն, որ չեն անում։ So էդի ծնողներին, որ իրանց լեսի անեն, դեն էսի կարան բժիշկին տանեն, բժիշկները գիտեն what MChat-ը ինչ է։ Էդի որ ֆիլանեն տանեն բժիշկին, բժիշկը արդեն կարա իրանց օգնի referral-ը են ամեն ինչը։ Իսկ այս դոկումենտի հայերեն տարբերակը չկա։ Չէ, բայց կարանք, եթե ձեզի ուղարկեմ, էսի կարա երևի թարգմանեք։ Թարգմանենք, հա։ I think it will be very helpful, որովհետև երեք դոկտոր մեր խմբի մեծամասամբ մասնագետները մեծամասամբ նոր եկած Հայաստանից մարդիկ են, որոնք ասենք այսքան բարդ չեն կարողանա կարդալ հասկանալ, հա մենք այդ խմբում կանենք, անպայման կգտնվի մեկը, որ volunteer կանի թարգմանելու, մերսի շատ։ Էսի ձեզի կուղարկեմ, հետո թող հայերեն թարգմանեն ու սենց կարան, էդ իրանց ընենց մի բան կերնի, որ մի անգամից ոնց որ it's a screener, but it's really helpful. Yeah, exactly. Okay. Thank you so much. Կարևորը որ I know շատ ժամանակ, I know դպրոցում եմ ես աշխատում, տունեն եմ աշխատում, շատ ժամանակ պապաներն ու մամաները շատ իրար ժամանակ իրար հետ բան չեն անում, որ գալիս է diagnosis։ Մամաները ավելի շատ են բան անում, okay, երեխան մի բան նորմալ չի երեխու հետ, while papaները շատ pressure են դնում, որ no, երեխան նորմալ է, ոչ մի բան չկա, right? So what I'm noticing, I'm just going to say this in English, is moms who are a lot more assertive, they look for services. Dads later on are a lot more appreciative. Մամաները ավելի շուտ են արձագանքում, իսկ պապաները հետո են։ Ահա, բնական է դա։ Ինձ թվում է դա բոլոր հայ կանայք գիտեն շատ լավ։ Yeah. So այդ ժամանակ like դրա համար եմ ասում, որ ամենակարևորը էսի, որ երեխեքը որ չունեն անել ավելի լավ է, որ ավելի early intervention, it's extremely important. Even if they don't have it, but if there is a little bit of delay, early intervention will help them catch up a lot faster. Perfect, yeah. Definitely. So it's շատ է ուզում խոսալ, որ իմանալ որ developmental milestone-ները, որ իմանալ ամեն ամիս or ամեն տարի, 2 տարի, 18 ամիս, 3 տարի, ինչ երեխաները պետք է անեն, դրա հիման վրա ավելի հեշտ կեղնի զգան, որ մի բան երեխեքը նորմալ են, թե դե մի բան նորմալ չի develop-ել։ Հա, եւ անպայման դիմեն բժշկի, ամենակարևորը։
licensed բժշկի, որը կտա diagnose, չեք բավարարվի, կարակ գնաք մեկ ուրիշ բժշկի, այստեղ փառք ձեր մեդիկալները այդ հնարավորությունը տալիս է։ Actually, հիմա որ ունեցա որ բժիշկը կարևոր է չի որ referral անի։ Շատ ժամանակ եթե LA Care-նա or Blue Cross, they can իրանց insurance-ին կարան զանգեն, ասեն կարծում եմ որ երեխեն կարող է autism ունենա, insurance company-ները բան diagnostics բան են անում։ Մի անգամից տալիս է։ Մի անգամից կարան, insurance company-ին զանգեն դրա հիման վրա անեն։ Շատ լավ դոկտոր։ So նույնն էլ դպրոցն է, որովհետև մի բան ուզում եմ էլի ասեմ, դպրոցների համար շատ ժամանակ մարդիկ կա որ it's like երեխեքին դասատուները զգում են էսի մի անգամից. Just want to let everybody know. Հենց որ երեխեն մի բան ուրիշ երեխեքի նման չի, դասատուները էսի մի անգամից տեսնում են, որովհետև իրանք երեխեքի հետ են 6-7 ժամ օրը։ Հենց որ տեսնում են, մի անգամից արդեն զգում են, որ երեխեն օգնության կարիք ունի դպրոցում, դասարանում, որովհետև usually երեխեքը որ autism diagnostic ունեն կամ չունեն, միշտ հետ են դասերով։ Կարդալն է դժվար իրանց, մաթեմատիկան է դժվար, դպրոցում դժվարանում են անընդհատ։ So այդ կարևորը also անենց կարիք ունեն, որ դպրոցի եթե սկսեն դպրոցում ամենա 3 տարեկան եթե երեխան եղնի, դպրոցում եթե զգում են որ մի բան normal չի develop եղնում, դպրոցները կարան թեստ անեն ու եթե երեխան մի բան normal չի, they provide special education support at age of 3, as early as 3. That itself is early intervention that the kids need. Շատ մարդ գիտեմ, որ երեխեքին տուն են պահում մինչև 5-6 տարեկան, չեն ուզում դպրոց ուղարկեն, քանի որ գիտեն, որ դպրոցը պետք է ասի, պետք է բան անենք, assessment անենք, տեսնենք ինչ ա եղնում երեխեքը։ Դա ճիշտ չի, I know մարդիկ կարծում են, որ երեխեն կմեծանա կանցնի, I'm just telling you, if you see the symptoms, it's not going to go away. Exactly. Without intervention, it's not going to go away. Մինչև ձեր միջամտումը ինչքան շուտ, այնքան արագ, այնքան ավելի լավ։ Ինչքան ուշ, այնքան ավելի վատ։ Այո, շատ կարևոր է դա, որ ամեն ծնող հասկանա ու առաջինը թեկուզ ուղղակի assessment անելու համար, համոզվելու համար, որ երեխան ամեն ինչ նորմալ է, իսկ տենց մի հարց էլի, անցյալ անգամ հենց այդ աուտիզմի ժամանակ մեկը հարցրեց, ասենք թե նո մի քիչ դժվար է մեր հայ մամաների հետ, չնայած այսօր խոսեցինք այդ մասին, որ արդեն ավելի երիտասարդների հետ ավելի հեշտ է, իրանք ավելի հեշտ են կարողանում ընկալել ու արձագանքել, բայց ասենք ոնց approach անի, ասենք ուսուցիչը, ծանոթը, բարեկամը, որ տեսնում է երեխայի մոտ սիմպտոմները, բայց ծնողը դա չի զգում, ոնց կլինի ձեր կարծիքով, ասենք որպես դոկտոր, ինչ խորհուրդ կտաք, ինչ ասի, որ ասենք չմտածեն, երեխայից չի հավանում, սենց մի բան կա, ոնց կլինի approach-ը ճիշտ, մոտեցումը։ Դպրոցում usually դպրոցում մենք շատ զգուշ ենք մոտանում։ Սկզբից մենք ծնողների հետ մտնում ենք, ասում ենք, okay, սենց երեխեքը ինքը դժվարանում է ստեղ, դժվարանում է սրանից, եթե ուզենաք, կարանք assessment անենք, դրանք ինչով կարանք իրանց օգնենք։ Միշտ իրանց չենք ասում, երեխեքը էսի ունի, էնի ունի։ Միշտ էդի շատ դպրոցներում շատ զգուշ են դրանց մոտիկ անում։ Շատ լավ պատասխաներ։ Պետք է հիշել բոլորին էլ, որովհետև մի անգամից չես ասում, այլ ասում ես երեխային մի հատ assessment պիտի անենք։ Ուրեմն այստեղ նմանատիպ հարցեր, ես live եմ անում հետը, ուրեմն նմանատիպ հարցեր աղջիկներից մեկն ասում էր, եթե շուտ է ուրեմն հայտնաբերվում, հնարավոր է եւ շուտ բուժում։ Ինչքան շուտ հայտնաբերվի, այնքան բուժումը ավելի effective է։ Ինչքան շուտ եղնե, այնքան sooner it is, the more effective the treatments are. More effective, of course. Բայց ուրիշ ժամանակ որ ծնողները մանվում են, որ առաջի երեխան է ծնողների համար, դա ամենադժվարն է, որովհետև իրանք բան չունեն, comparison, համեմատական չունեն։ Հետո այդ ժամանակ բան անես, որ ուրիշ երեխեք, like որ երեխան խաղում and stuff, like get them attend to other kids, how they playing, how they're reacting, so they can start seeing a little bit of differences.
And the most important thing is just to let the parents know that, hey, just get the assessment done. It doesn't mean they have it or they don't have it. Just get them assessed and then see what happens. Perfect. Yeah, ուրեմն հայերենով ասեմ, փաստորեն դոկտորը ասում է, որ երբ որ առաջի երեխան է, դա ամենադժվարն է, այն առումով, որ ծնողը եթե սա առաջի երեխան է եւ մինչեւ այդ երեխա չի ունեցել, սա է առաջի երեխան, համեմատական չի կարա տանի, նա այսպես էր անում, սա այսպես չի անում, ու բավականին դժվար է, ուղղակի պետքա տանել assessment, այսինքն այս տիպի թեստեր, որ դոկտորը ներկայացրեց, հասկանալու համար երեխան ունի, թե չունի։ Այդ ամենաճիշտն է ինձ թվում, որ ամեն ծնող երեխայի այդ մինչև 3 տարեկան հատվածը անպայման արեք, որովհետև այսօր autism-ը դարձել է շատ տարածված ցավոք սրտի եւ ինչքան այո շուտ դեմը առնեք, այնքան ավելի լավ։ Հետո ավելի շատ 4 տղաներին է էֆեկտ է։ 4 տղայի versus մի աղջիկի։ Շատը տղաներին է էֆեկտ անում էսի։ Հետաքրքիր է, ինչի՞ց է դա գալիս։ I don't want to open a worm, but it's okay. Just want to let you know it's very probable. Okay, հասկանալի է։ Because of the X chromosome. Oh, chromosome. Okay. Բնական է այդ ամենը։ That comes from it, yeah. Parza. Okay, doctor. So, but yeah, հետո մի բան էլի ուզում ասեի, շատ ժամանակ որ սկսում են սերվիսները, մի բան էլ շատ ծնողներ գիտեն, որ դպրոցում էլ էսի աշխում, okay, եթե երեխուն ասեն, որ autism ունի, էսի իր հետա սաղ կյանքը մնալու թե չէ, ոնց որ label էրի, right? It's like pechatan, which is like, look, if you have a high blood pressure, nobody knows if you have a high blood pressure unless you tell people, right? Exactly. It's just, no matter you hide it from people or not, autism is a disability that, I'm just going to say it in English so I can. Okay, that's fine. I'll translate. So you can't hide autism. The kids are going to be socially awkward when they grow up. Everybody's going to notice they are different. So you can't hide it. So that's the people think that they can hide it. You can't. Everybody's going to notice it eventually. So why not get the services, make sure they get the right services so they will be a lot closer to the typical developing people. Շատ խելացի մոտեցում էր, ուրեմն դոկտորի ասածը, որ փաստորեն միևնույն է, շատ լավ օրինակ բերեց, եթե բարձր ճնշում ունեք, մինչև մարդկան չասեք, չեն իմանա, որ բարձր ճնշում ունեք, բայց autism-ը այնպիսի մի բան է, որ երևում է, ու դոկտորը ասում է, որ միևնույն է, ինչ որ տարիքային սահմանում երևալու է, որ երեխան ունի ոչ նորմալ ռեակցիաներ տարբեր բաների համար, զգալու են մարդիկ կողքից, ինչի չտանել, լսես չանել, ավելի առաջ դեմն առնել, քան թե սպասել կամ երեխային ինչ-որ փակ պահել, որտեղ գիտեմ ծնողներ, որ ուղղակի երեխային հետները ոչ մի տեղ չեն տանում, բայց դա հարց չի լուծում, դրանով ձեր երեխան չի լավանում, ու իմ ընկերներից մեկը այնքան լավ խոսք ասեց ախր հիշեք, որ մենք հավերժ չենք, մենք չենք կարա իրանց ձեռքը բռնած ամբողջ կյանքը գնանք, մի օր մենք չենք լինելու, ուրեմն դուք պետք է այդ երեխային պատրաստեք, որ այդ երեխան պատրաստ լինի ինքնուրույն ապրելու, այսինքն այնքան օգնեք, որ ինքը կարողանա ինքնուրույն ապրել։ Ուրեմն դոկտոր մի հատ հարց կա, Լիանան հարցնում է շատ կուզենայի իմանալ 6 տարեկան երեխայի մոտ ինչ սիմպտոմներ կան։ 6 տարեկան առաջինը լեզուն, եթե դժվարանում են խոսալ, դա ամենաառաջինն է։ Երկրորդը 6 տարեկանի համար կեղնի երեխեքի հետ ոնց են շփվում, եթե չեն սիրում երեխեքի հետ շփվեն շատ, դա էլ է խնդրեմ, եթե իրանք անընդհատ ուզում են իրանք հետ խաղան, ոչ մեկի հետ ուշադրություն չեն դարձնում, դա խնդրեմ է, հետո like եթե ձեռներն են շարժում կամ jumping up and down, եթե բաներ անանում, դա էլ է իրենց խնդրեմ, շատ ժամանակ եղնում է, որ ճաշի ուտելու համար խնդիրներ ունեն, like մենակ մի ձևի ճաշեր են ուտում, ուրիշինից ճաշը դնես չեն ուտում կամ սկսում են ոնց որ երևում է հետ են տալու, այդ դրանք էլ պետք է նայես, բայց ամենակարևորը որ հետո որ իրանց
կանչում ես նայում են ձեզի թե չէ կամ որ ձեզի հետ խոսում են աշկերի մեջ նայում են թե չէ որ sense են խոսում ձեզի մի բան ասում են բայց աշկերի մեջ չեն նայում այդ դրանք են հիմնական սիմպտոմները այդ տարվան 6 տարեկան Doctor, եթե էլ բան չունեք ցույց տալու full screen արեք ձեզ թող տեսնեն ավելի լավ sharing հա նամանավանդ բան եմ արել live եմ արել ուզում եմ որ ձեզ տեսնեն ավելի Okay. So any other questions? Հարցեր ունեք կամ Եմ հարցեր, եթե հա, Մարի ջան, լսում ենք։ Եթե կարելի է բժշկին ուրեմն առաջինը որպես գիտության ներկայացուցիչ կուզեմ իմանամ ձեր կարծիքը վերաբերում է պատճառներին առաջացման։ Գիտեմ, որ հիմա ոնց որ վերջին հետազոտությունները հիմք վերցնում են գենետիկ խնդիր։ Ինձ այս անկյան տակային հարցը ինձ հետաքրքիր ձեր կարծիքը արդյոք համարում եք որ գիտեմ որ բժշկությունը պատվաստումների հետ ոչ մի կապ չի ապացուցում այդտեղ միջոցներ շատ են ծախսվում ու ոչ մի ապացույց չի գտնվում բայց սենց է իմ հարցը հնչում արդյոք կարծում եք հնարավոր է արդյոք որ պատվաստումը խթան հանդիսանա արդեն իսկ եղող խնդրի բացահայտման այսինքն գենետիկ կա խնդիր ոչ մի ձևով չի արտահայտվում երեխան լրիվ նորմալ զարգացում ապրում իր տարիքին համապատասխան ռեակցիաներով անվանը արձագանքելով բառեր արտասանելով այսինքն մամա, պապա, նանա, չգիտեմ եւ այլն հետո պատվաստումից անմիջապես հետո ծնողները նկատում են որ արձագանքը թուլացել է անվանը չի արձագանքում եւ այլն Իմ հարցը սենց է հնչում, կարա արդյոք ձեր կարծիքով խթան հանդիսանա այդ պատվաստումը, ստրեսը, չգիտեմ, նյութերը թե ինչ, ուղղակի խթան հանդիսանա, որպեսզի այդ խնդիրը, որ կա, ասեն գենետիկ երեխայի մոտ, դա արտահայտվի հենց դրանից հետո։ I'm going to say it in English so you guys can translate. Yes. That'll be the best. So the study that was done in England that showed some relationship between genetics and between autism and vaccinations was a fake study. Was basically they made up the data. So there is no relationship between vaccination and autism. So what's happening is when the kids get their vaccination, like I was talking about 18 months, 2 years old, that we already start seeing the symptoms, right? So when the kids get their vaccination, these are the first times this symptom starts showing up. So they're basically vaccine, when they get the vaccine, there is no relationship between the vaccine and the symptoms, but because they happen together, people thinking it's because of the vaccines that these symptoms are happening. There is no relationship between the vaccines and autism. Peter, she had also mentioned the regression that happens at that same age. Regression also happens. Like the kiddo can have language at age 2 or 3, and then they would lose language after like 2.5. I think, okay, doctor-ի ասածով ոչ մի կապ հնարավոր է որ զարգացումը լինի նորմալ չարտահայտվի ոչ մի բան։ Մինչև 2-3 տարի հետո լրիվ բաները արտահայտվի դա։ մոտ արտահայտվի ու կապում եք վակցինացիայի հետ, բայց փաստորեն այդպես չի։ Այսինքն ես ուղղակի փորձում եմ հասկանալ ոնց է հնարավոր բան, որը որ գենետիկ խնդիր է, չարտահայտվի, այսինքն նոր այն արտահայտումներով ինչով որ ինքը արտահայտում է սովորաբար չունենա դա ընդհանրապես այսինքն եթե խոսքով ռեակցիաներով այդ տարիքում օրինակ 1.5 տարեկանում ոնց որ արտահայտում է չլինեն այդ սիմպտոմները ընդհանրապես այսինքն ոչ թե դրանց բացակայությունը լինի այլ լինի նորմատիվային պահելաձև նորմալ լրիվ նորմալ արձագանք եւ այլն դա նշանակում է որ այդ գենետիկ այդ խախտումը ոչ մի ձեւով չի արտահայտվում մեկ էլ արտահայտվի ուզում եմ հասկանամ ոնց է հնարավոր քանի որ գիտենք եթե կա այդ խնդիրը այսինքն դրա ապացույցը չէ դրա գիտական հիմնավորումը այնքան անհասկանալի է իմ համար որ ես փորձում եմ ոնց է դա տենց լինում բայց եթե մենակ ձեր համար չի էդի բոլորի համար անհասկանալի է Էդի մենակ ձեր համար չի էդի ոչ մեկ չգիտի ոչ մի բան ոչ մեկը չգիտի ոնց եթե we all know it's genetic
but nobody knows exactly what genes are responsible for it. That's another problem with it. And nobody really can explain how come that 2.5 years old, they develop typically, and then all of a sudden they lose all their skills. Nobody can explain that. Այսինքն ոչ մեկ չի կարող բացատրել, I don't have an answer գիտեն to որ that. գենետիկա, բայց ոչ ոք չի կարող բացատրել ինչի է լինում, ուրեմն I think այդպիսի այսինքն երևի այդպիսի բացահայտում չեն ունենա, թե հետո կարա այդ գենետիկ օրինակ խնդիր ասենք կամ ինչը փոփոխության ենթարկվի ու ընդհանրապես ուղղվի ու անցնի։ Դա էլ կարող ենք ասել ուրեմն։ We haven't seen a case like that. That all of a sudden, without anything, that genetics that correct themselves. If we see kids with symptoms, they're always going to develop. They're always going to have symptoms. I've never heard of a case anywhere that kid just became asymptomatic without anything. Okay, so հարցը էսպիսին էր, եթե հանկարծ ինքն իրան բուժվի, եթե ճիշտ հասկացանք, Մարի ջան, հա, Ուրեմն ասեմ, եթե գենը տենց չեն կարողանում հասկանալ, ոնց կարա լինի, որ ինքը չի արտահայտվում, մեկ էլ արտահայտվեց, դա նշանակում է, որ այնքան բացահայտված չի, իր իհարկե բացահայտված չի, դրա մասին է, Նաև, հա, ես հասկացա ինչ ես արկմանում եմ ուղղակի, Մարի ջան, մենակ քո համար չէ, մնացածների, այսինքն նաև չգիտենք, թե ինքը ինչ ընթացք ցույց կտա հետագայում, то есть կարա նաև փոփոխվի նենց, որ ընդհանրապես այդ խախտումը դուրս։ Հա, փաստորեն դոկտորի ասելով չի եղել նման դեպք, որ մի անգամից անցնի, այսինքն նման հասկացողություն, որ ինքը իրան կանցնի, դուք չմիջամտեք, հնարավոր չի, որովհետեւ ինքն իրանի մասին չի ընդհանրապես խոսքը, դրա մասին խոսք չկա, այսինքն հնարավոր բոլոր միջամտությունները, то есть եթե զարգացվի այն ամենը, ինչ որ թույլ է երեխայի մոտ արտահայտված, հնարավոր է հասնել այնպիսի մինիմում արտահայտումի, եթե չկա արտահայտում, երևի թե դիագնոզը չի կարա դրվի։ То есть միգուցե եւ կա, ես ինքս շատ եմ ուսումնասիրում այս խնդիրը, հենց աուտիզմ ունեցող մեծ հասակ տարիքով մարդիկ ինչ որ զգացմունքային յուրահատուկ զգացողություններ են նկարագրում, չգիտեմ, այդ մակարդակում ոնց կարող է արտահայտվի, այսինքն սոցիումում, եթե վերջում ենք աուտիզմ ասում ենք, որ սոցիումի խնդիր է արտահայտման, սոցիալիզացման ավելի շատ, այդ մասով կարող է եւ ընդհանրապես արտահայտում չունենա։ Թե զարգացնելով այն ամենը, աշխատելով այն ամենի վրա ոնց որ արտահայտում։ Հնարավոր է հասնել դրան, որ նույնիսկ դիագնոզ չկարողանան էլ դնել, որովհետեւ տենց դեպքեր ես գիտեմ։ Yeah, it's if եթե աշխատեն երեխեքի հետ, yes. I've seen it also myself. I've diagnosed kids that after 3-4 years, you can diagnose again and they don't meet the diagnostic criteria because Ես հիմա իմ աչքի առաջել ունեմ իմ երեխային, որի մոտ ուղղակի շատ թեթև արտահայտված եղել, չեմ կարող վերցնել իրան որպես օրինակ, մի քիչ ճիշտ չի, օբյեկտիվ չի այդ առումով, բայց ավելի ծանր դեպքերում իհարկե մի քիչ շատ ավելի դժվար է լինում, դա հասկանալի է։ Մի հատ հարցել որպես դպրոցի հոգեբան, քանի որ ասեցիք, հոգեբան թե հոգեբուժներն են զբաղվում այս դեպքում, որ հոգեբանը դպրոցում հոգեբուժ չունենք, հոգեբաններն են։ Հա, ընդհանրապես դիագնոզ հոգեբուժներն են, չէ՞ գիտում։ Հոգեբաններն են ստեղանում diagnosis, clinical psychologists. Yeah, you can do psychiatrists, but most of the 90% of the diagnostics are done by the clinical psychologists. Մի հատ հարց որպես հոգեբան դպրոցի, ինչ եք կարծում, եթե երեխան շատ բարձր ֆունկցիոնալությամբ երեխա է, որ ասենք 5 տարեկան կամ 4 տարեկանից կարդալ գրել է, բայց մի խոսքով ոչ մի շատ թեթև արտահայտված, որ նաև ակադեմիական մասով շատ բարձր ցուցանիշներով իր տարիքին հավասար կամ ինչ որտեղ ավելի լավ, ավելի թույլ, բայց լրիվ տարիքի նորմաների մեջ մտնող ակադեմիական ունակություններով երեխայի դեպքում, եթե կա դիագնոզ, էլի ասում եմ թեթև, ինչ որ թեթև ստադիայի, special education-ը արդյոք իր համար չի լինի վատ այն առումով, որ երեխան շատ արագ է անցալում ու կարող է ավելի թույլ երեխաների հետ լինելով ավելի դեգրադացման դինա այդ առումով, որ շատ է վերցնում մնացածից կամ ինչ որ ասում եք ինչ որ շարժումներ, շատ լինում է կրկնվող շարժումներ կամ եւ այլն, որ իր մոտ ընդհանրապես ոչ մի տեսաններ չկա, ասենք, ավելի տենց արտահայտումներով երեխաների հետ special education դասարան նկատի ունեմ
Ինչքանով եք դրան ճիշտ նայում, ձեր կարծիքը շատ հետաքրքիր է ձեր փորձը հաշվի առնելով, ավելի ճիշտ է սովորական դասարան, թե երեխայի համար ավելի լավ կլինի ամեն դեպքում special ed դասարան։ Okay. Special ed, it doesn't mean special education support doesn't mean they need to be in a special small classrooms. Special education support means that they're going to support them academically and behaviorally if they need it. Most of the kids, like the kid you're describing, myself or anybody that I know, would never put in a small classroom because that kid needs to be with regular peers in a regular classroom because that's where they do the best, right? So nobody in their right mind will, at least, if I was part of that IEP meeting, I would never recommend a kid the way you described it to be in a special day classroom, never, because they need to be with typical peers. Those are the best role models and they will learn better in a regular classroom with supports. They might need support with, I don't know, maybe math or writing, usually the area that is the difficult with most of the kids, but we try to keep the kids in a regular classrooms as much as possible. Ես կարող եմ միջամտել այստեղ մի քիչ, ուղղակի ես անընդհատ լսում եմ, որ մենք ավելի շատ մասնագետներ ունենք, հեբաններ, լոգոպեդներ, բայց ծնողների հիմնական հարցերը դպրոցի ուսուցիչներին կարծեմ թե վերաբերվում է, որովհետև իրանք ուզում են հասկանան, երեխեն գնաց դպրոց, ինչ է կատարվում դպրոցում, չէ՞։ Ես ավելի շատ այդ եմ տեսնում։ Հիմա ես ուզում եմ, քանի որ ես preschool teacher եմ LAUSD, ուզում եմ այդ պահը բացատրեմ ծնողներին, ինձ թվում է դա շատ կարևոր է։ Ոնց են երեխեքին դիագնոզում, ոնց է այդ ամեն ինչը կատարվում։ Մեզ մոտ ինչպես է։ Որ հնչեց ավելի շատ ոչ թե դիագնոզելու մասն է, այլ երեխայի առաջադիմության համար, եթե երեխայի մոտ իմ նկարագրածով արտահայտված, որը ավելի ճիշտ կլինի, արդյոք հակառակ էֆեկտի ունենա։ Հաշվի առնելով ոչ թե ակադեմիական մասը, այլ հենց մնացած երեխաների, եթե լինեն, այսինքն նույն մակարդակի կլինեն, թե չէ, չեմ պատկերացնում, բայց եթե լինում են տարբեր մակարդակի երեխաներ այդ դեպքում։ Հենց դա եմ ուզում ասել, որովհետև ես տեսա, որ դուք այդ հարցն եք տալիս, ես քանի որ ես հենց այդտեղ եմ աշխատում, ուզում եմ ձեզ բացատրեմ ոնց է դա կատարվում։ Օրինակ, երեխան դա, չէ, արդեն 2-3 ամիս երեխան ինձ մոտ հիմնականում 3-ից 5 տարեկան երեխաներն են, չէ։ Այդ այն շրջանա, որ իրոք դու արդեն տեսնում ես որոշ որտեղ 15 տարի աշխատում ես, արդեն գիտես, որ այս երեխան պիտի այս բանը անի, բայց չի անում, խոսքն է հետ մնում, շարժումները, իր շփումը ուրիշ երեխաների հետ, ինչ ես անում որպես դու ուսուցիչ։ Դու արդեն խոսում ես տնօրենի հետ, ինքն էլ է գալիս նայում, ասում ես, ես կարծում եմ, որ այս երեխան օգնության կարիք ունի։ Մասնագետ ենք հրավիրում, դպրոցա գալիս հոգեբան, այդ արդեն մեր պահանջով ոնց որ ինքը գալիս է, նայել է տեսնում, ուզում է տեսնի երեխայի մոտ ինչ է կատարվում։ Երբ որ արդեն ինքն էլ է գտնում, որ իրոք երեխան օգնության կարիք ունի, ինչ ենք մենք անում, արդեն դիմում ենք ծնողին ասում ենք, գիտեք, ես կոնկրետ ասում եմ, ինձ թվում է ձեր երեխան օգնության կարիք ունի։ Այս պահերով ինքը շատ լավ, ասենք, կարդում, նկարում, ասենք, կարող է շատ լավ տառերը իմանա, ես երեխա ունեի 3 տարեկան էր, ինքը շատ լավ բոլոր տառերը գիտեր, մինչև 100-ը բոլոր թվերը ճանաչում էր, նույնիսկ սկսել էր կարդալ, բայց երեխան պրոբլեմ ուներ շփման եւ մնացած այդ երեխաների հետ չէր շփում, խոսքի մեջ ուներ պրոբլեմ։ Մի խոսքով ես ծնողին հրավիրեցի, ասեցի, որ այսպես բաներ եմ տեսնում, ձեր երեխան շատ լավ կողմեր ունի, շատ խելացի է, շատ սկզբից դրական բաներ, ոնց որ դրական մասն ես ասում երեխայի, հետո արդեն ասում ես, որ գիտեք, այսպես պրոբլեմներ եմ տեսնում, ու եթե ուզում եք, մենք կունենանք մասնագետ, որը կաշխատի ձեր երեխայի հետ։ Կգա, ասենք, շաբաթական գալիս են 2-3 անգամ այդ մասնագետները ու անհատական երեխայի հետ աշխատում են, հետևում են, տեսնում են ինչ կարիք ունի, ինչ մասով պետք է ավելի շատ օգնեն։ Եվ լոգոպեդն աշխատում, եւ հոգեբանն աշխատում իրանց հետ, բայց մինչև դա մենք պիտի IEP միտինգ ունենանք, դասատուն, ծնողը,
մասնագետը, տնօրենը, բոլորս նստում ենք եւ ամեն մեկը իր կարծիքն է ասում։ Երեխան տանը ինչպես է իրան դրսևորում, դպրոցում ինչպես է դրսևորում եւ բոլորը միասին որոշում են։ Երեխան պետքություն ունի, օգնության կարիք ունի, թե չէ։ Եվ վերջի խոսքը ծնողին է։ Եթե ծնողը ասի չէ, ես չեմ ուզում, որ իմ երեխան նման օգնություն ստանա, ոչ մեկ չի կարող իրան պարտադրել։ Բայց ես միշտ կներեք ձայնս մի քիչ ուզված է, որովհետև իմ թորնիկն էլ ունի այդ խնդրեմը, բայց ես միշտ իմ օրինակն եմ իրանց ասում եմ, տեսեք, իմ թորնիկն էլ ունի այդ խնդրեմը, բայց ես 2 տարեկանից տեսա դա եւ մենք հենց 2 տարեկանից իրան մասնագետների մոտ ենք տանում, ինքը դպրոցներ ա գնում, հատուկ դասերի ա գնում, մենք 2 տարեկանից իրան օգնում ենք։ Ու իրանք որ լսում են, որ ես էլ ունեմ այդ խնդրեմը, ես ասում եմ ամեն տեղ ինչ որտեղ որ ես կարամ օգնություն ստանամ, ես դիմում եմ։ Բայց դա ձեր ոնց որ դուք ուզում եք, կարող եք օգտվել դրանից, եթե չեք ուզում, it's up to you ոնց որ։ Բարձա, մերսի Լարիսա ջան, ես ուզում եմ ավելի դոկտորը ու Դայանան խոսեն, այսօր իրանց հանկարժեք ժամից բերել ենք, մենք կգանք այ մեծ հաճույքով Լարիսա ջան, կուզենամ ասենք ավելի մանրամասն քո հետ նույնիսկ Zoom անեմ, գիտես դու եւ անձնական փորձը եւ այդ process-ը մի հատ ավելի մանրամասն բացատրես, չնայած դոկտորը արդեն բացատրեց դպրոցի այդ սիտուացիան, թե դպրոցում ոնց են անում, բայց քո բացատրածը ավելի մանրակրկիտ է, արի պայմանավորվենք ես ու դու մի օր էլ միասին Zoom անենք ու այդ թեման ես ու դու քննարկենք, դա ինձ թվում է ավելի ճիշտ կլինի, որովհետեւ դու ավելի հենց elementary տարբերակն ես ասում էլի, ուրեմն դոկտոր աղջիկներից մերսի Լարիսա ջան, ուրեմն աղջիկներից մեկը հարցնում էր հնարավոր է ախտորոշել, այսինքն դիագնոզ անել, երբ որ հղիության շրջանում, որ երեխան ծնվում է աուտիստիկ թե ոչ, հնարավոր է դա։ Չէ, հնարավոր չի։ Չեմ գիտեմ այնպես բան որ չէ։ Չէ, ուրեմն մյուս հարցն էլ այնտեղ մեկը ասում էր երեխան 5 տարեկան է մի անգամից չի ստապ արել խոսելը, ուրեմն դուք արդեն պատասխանը տվեցիք, որ հնարավոր է նման դեպքեր ոչ մի կապ չունի, կարող է ուղղակի համընկնի իմունիզացիան ստացել ամի 3 օր հետո երեխան ստոպ արել, դոկտորը ասեց չեմ ուզում որ նորից կրկնվենք եւ մյուս հարցը 1.5 տարեկանը չի խոսում ինչպես կարող ենք հասկանալ դա աուտիզմ է թե չէ, դոկտորը ինձ թղթեր ուրեմն լրացնելու ուրեմն այդ թղթերը կուղարկի, ես էջում կդնեմ, դուք կարող եք ինքնուրույն նույնիսկ դա անել, լրացնելով հասկանալ ձեր երեխան աուտիստիկ սիմպտոմներ ունի թե չէ ու հետո արդեն դիմեք ձեր իսկ բժշկին կամ նույնիսկ զանգեք ձեր ինշորանսին, նույնիսկ կարիք չունեք բժշկի հետ խոսելու։ Ճիշտ եմ հասկացել դոկտոր այսքանը։ Yes, ճիշտ եք հասկացել։ Okay, ուրիշ եթե հարց կա գրեք, եթե չէ փոխանցենք Դայանային, հա, դոկտոր դուք Տիկին Մանո ներողություն, ես մի հատ հարց եմ ուզում դոկտորին, բարի երեկո։ Դոկտոր, լսել եմ նման արտահայտություն ձեռքբերովի աուտիզմ։ Ինչ կասեք դրա մասին, դա իրականությունն է, թե ուղղակի միֆ եմ, այսպես ասեմ։ Ձեռքբերովի հնարավոր է դա լինել, այսինքն ասենք կախվածություն հեռուստացույցից մուլտերից նաև տարբեր լեզուներ լսելով, ոնց որ երեխայի խոսքը որ դանդաղում է արտահայտ չձևել, խոսելը դանդաղում այդ process-ը, դա ասում են թե autism են ասում, կարծեմ digital autism, ինչ որ հայ ձեռքբերովի աուտիզմը դա համարվում։ Իրս էլ դոկտորը հաստատ դրա մասին։ Չէ։ Չգիտեմ, ես առաջի անգամ եմ լսում եմ։ Շատ ուրախ եմ, նման բան չեք օգտագործում, բայց digital autism, ես էլ եմ ասել, digital autism են ասում, հա, ոչ թե ձեռքբերովի հենց կլասիկ autism։ Դա digital հիվանդությունն է, ոչ թե աուտիզմ։ Երևի, հա, միգուցե ես էլ եմ զարմացած։ Ես շատ ժամանակ երեխեք եմ 2-3 տարեկան iPhone-ներ, iPad-ները իրանց շատ կամ TV-ին առաջինները դրանք են։ Առաջ որ դրանք չկան, երեխեքը խաղում էին շատ իրանց հետ։ Հիմա դրանք շատ են զբաղվում դրանց հետ, չէ՞։ Իա 10 անգամ գնացի 12 տարեկան երեխեն iPhone-ը ձեռը վերցրած ման էր գալիս։ Սա օրը։ Դա իրանց ծնողները չեն կարող ձեռնից վերցնեն, քանի որ լացում են, հետո ձեռն են տալիս, որ չլացեն։ Չէ, դա կարծում ծնողի սխալն է, թող մերեն ինձ բոլոր ծնողները, բայց մի օր տվել են, դա սկիզբ առն մի օր մի կետից։ So, բանը եղնում, մի բան պետք է մտածեք լեզվի համար, որ երեխեքը որ 2-3 լեզու որ
expose են եղնում հայերեն versus անգլերեն իրանց լեզվի զարգանալը մի քիչ կամացանում է սկզբից դեպի բոլոր երեխաները autism no autism doesn't matter բայց էլի իրանք բառեր են օգտագործում խոսում են կարող է անգլերենը հայերենի հետ խառնեն կամ հայերենը անգլերենի հետ խառնեն բայց էլի ուզում են իրանց ինչ որ իրանց պետք է ծնողներին communicate-ն անում Այն տղայի մոտ հիմա այդ խնդիրն է, որ 3.5-ա ինքը անգլերեն, ուրեմն տանը միանշանակ մեկ լեզվով ենք խոսում հայերեն, անգլերեն մուլտեր էր նայում, ուրեմն վերջերս էլ մեծ տղաս որոշեց որ պետք է ինքը հիշիրամանկության ռուսերեն լեզվով նայեց մուլտերը ու հիմա իմ տղայի մոտ ես զգում եմ իմ տղան հայերենով բառեր ասում է, ռուսերենով ասում է, անգլերենով ասում է ու ես մի պահ շատ անհանգստացած էի, իհարկե հոգեբաններին դիմել, հասկացա, որ փառք Աստծո չունենք autism, բայց ոնց որ այդ դանդաղացրել է այդ խնդիրը, ես զգում եմ, որ դանդաղացել մինչև 8 տարեկան է դրանք դանդաղանա բանը, եթե տարբեր լեզուների հետ են օգտագործում, մինչև 7-8 տարեկան դանդաղան, բայց 8-ից հետո they catch up and they do better afterwards, so it's any language development is going to be like that. But եթե ուրիշ symptomներ չունեն, էդի fine. It should be okay. Չէ, շատ եմ այդ որոշ կետերով բան արել, նաև հոգեբաններն նայել են, որ չունեն ոչ մի սիմպտոմ չունի։ Ո՞ր ինձ հետաքրքիր է դրա համար որոշեցի բան։ It's մեր ազգի խնդիրն է։ Yeah, it's a typical language development. So it's dual languages always go slower a little bit. Okay. Ես մի հարց կարող եմ տալ։ Հա, իհարկե։ Ես կուզենայի իմանալ ամենավաղ տարիքը երբ է որ կարող ենք հասկանալ երեխան աուտիզմ ունի թե չէ։ 2 տարեկան ամենալավ ժամանակն է։ Բայց նշանները ավելի շուտ լինի, չէ՞ դոկտոր, որտեղ 18 ամսականից 15 ամսականից 18 ամսականից արդեն նշանները կարա եղնի։ Լուսինե ջան, դու բաց թողեցի։ Կարելի է զգալ։ Հա, սկզբում դոկտորը այդ բացատրեց մանրամասն, դու մի քիչ ուշ միացար մեզ, բայց հա։ Էդի ամենաառաջինը, որ երեխեքը 18 ամսական, 15 ամսականը, փոքր երեխեքը միանգամից մամայի, պապայի ձենը միանգամից, որ մաման տունա ներս է մտնում կամ պապայի, մամայի ձենը, որ լսում են, իրանց գլուխները միշտ ուզում են ծնողին նայեն, տնան ծնողը ուր է։ Առաջի սայները, որ իրանց ոնց որ զգում ես երեխան ոնց որ խուլ եղի, որ իրանց անունը տալիս ես, չեն նայում քեզի, իրանք իրանց ուրիշ տեղ են նայում, գլուխները ձեզի չեն they don't turn their heads towards you. So those are the first signs that you already would see. Like, շատ ծնողներ կարծում են թե երեխան չի լսում. So տանում են բժիշկի ասում են, no, լսել է բանը problem չի. So ամենասայնը առաջի սայնը էդի է. Երկրորդ սայնը is they don't like being cuddled. Like when you try, I'm going to say this in English, maybe you can it's okay. Translate. Yeah. So they don't like being cuddled. When you try to comfort them, you try to cuddle them, they feel like they don't relax. They don't feel comfortable being in a parent's hands, right? So they'd rather be alone than being cuddled by the parent. And then they don't try to, like if you smile at them, you make faces, they don't smile back, they don't laugh at you, at your faces that you make. Another thing is they don't imitate what you do. Like if you make faces, you stick your tongue out, they would not do the same things. So those are the earliest symptoms you would see on an 18-month-old, 15-month-old. Okay, so diagnoze կարա 18 ամսականի մոտ լինի, այն որ Լուսինե ջան, սա քո համար չի, ընդհանուր բոլորի համար եմ թարգմանում, որ հա գրկում ես երեխային չի ուզում որ գրկի, ինքը լավ չի զգում, երբ որ իրեն գրկում ես, երբ որ փորձում ես դեմքի, ասենք լեզու հանել, ինչ որ միմիկաներ անել, որ ընդհանրապես երեխաները միշտ նույն բանն են հետ պատասխանում ձեզ, չի անում, դուրը չի գալիս այդ բաները, դրանք առաջի սիմպտոմներն են, ուրեմն որ կարա ախտորոշի, որ երեխան աուտիստիկ ինչ որ պրոբլեմներ ունի։ Մերսի շատ, շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Էլի հարցեր կան դոկտորին։ Okay, Jan, thank you. Հա, եթե ուզում եք շարունակել մեր հետ մնալ, էլի ուրախ ենք։ Դայանա ջան, ուզում ես դու բացատրես քո company. Yeah, միացեմ։
Okay. So yes, Atlas Behavior Servicing, mid company on Atlas Behavior Services. I'm so sorry. Atlas Behavior Service. We provide in-home ABA services, so behavior therapy and behavioral therapy. So Հյուրամի քիչ կբացատրեմ այդ behavioral therapy-ին, ABA-ին ինչ է եւ այդ ընթացքում ինչ իրերի վրա ենք աշխատում եւ ինչով ենք օգնում երեխաներին։ Dr.Peter-ն էլ ամեն հետ աշխատում, Dr.Peter-ը մեր համար diagnostic evaluation-ներ անում, ինչ որ ձեզի բացատրեց եւ ինքն էլ նաեւ behavior analyst է եւ այս behavior program-ները միասին են կազմում եւ երեխաների համար individualized program-ներ։ Okay. What is autism? Autism, Dr. Peter drama so I'm not going to get into that because it's only love. Just some background information on me. Yes, արդեն 7 տարի է երեխաների հետ մեծամասնությունը autistic երեխաների հետ եմ աշխատում։ Ես որ նոր էի սկսել one-to-one behavior therapist է, ես երեխաների հետ աշխատում եմ Granati master's assistant from CSUN, and now I'm a behavior analyst and a clinical director, and I develop the programs for the ABA program. Sorry, I'm losing all my words today. What is ABA? So ABA-ին այն է, որ աշխատում են երեխաների հետ behavior-ներին, խոսակցությամբ, ասենք increasing communication skills, socialization, ոնց խաղան մյուս երեխաների հետ, ոնց ընտանիքի հետ շփվեն, ոնց քույրերի եղբայրների հետ շփվեն, եւ ասենք իրանց կյանքի ընթացքում ինչեր պետք լինելու իրանց համար, ասենք զուգարան օգտագործելը կամ շորերը հագնելը կամ ուտելը, those daily living skills. ABA is currently the only autism therapy recommended for long-term benefits. What Dr. Peter Noras made inchkan shoot discussing inchkan shoot diagnose on a get fine inchkan kid and the benefit narrative. The same goes for once they're diagnosed, a diagnosis of astanum Brian Teto, ham ABA and astanum, ham speech therapy, ham occupational therapy. At Boloramiasin, that's what helps to create those gains. But I think what Yerakhanere Galisan Medmot was main Karachina behavior assessment in Kanu. You have to make what Iran's Hamad, I think the where there's like deficits for them. So we look at the communication skills, we look at the play skills, and we look at how they're following instructions. And based on that, we develop goals. Through the ABA services is what we work on. So what is ABA? So this is kind of what we work on. Աշխատում ենք խոսալու հանդեպ, ասենք once following directions, որ ասես արի նստի, գնա մի բան բեր, գնա խաղալիքներ հավաքի, աշխատում ենք once Peter ասեց, որ 18 ամսականից տեսնում ես, որ էլ դու մի բան ես անում, իրանք չեն կրկնում, այդ կրկնալ, դրա վրա ենք աշխատում, կրկնության վրա, and pre-academic skills. So I think տարերը, համարները եւ իրանք ասենք պատրաստում են, որ գնան որ պատրաստեն, որ գնան դպրոց ու կարողանան դպրոցի մեջ իրանք կարդան, գրել, մաթեմատիկան անեն. Aside from all of that, the biggest part of what we do is երեխաները որ autism ունեն, համ ասենք տկարություններ ունեն in the communication, socialization, but they also have behavior excesses. So I think tantrumները որ խփում են, շատ են լացում, իրանք գետին են գցում, որ մի բան չեն ստանում կամ make իրանց հենց self-harm անում, ասենք իրանց են կծում կամ խփում եւ repetitive behaviors, որ ձերքերն են շարժում, որ շատ տեսնում ենք, որ երեխաները autism ունեն, ձերքերով են շարժում, լույսերն են անջատում, միացնում, խաղալիքի հետ, որ ճիշտ չեն խաղում, մենակ մի ձևով են խաղում, դրանց վրա ենք աշխատում to reduce those behaviors and give them alternative behaviors.
Okay. Autism treatment. So with ABA որ երկու տարեկանից սկսենք աշխատել երեխայի հետ during the assessment, որ փոքր են լինում 2-ից 5 տարեկան, typically we recommend 25-ից 40 ժամ ամեն շաբաթ որ գան ABA therapy-ն որ աշխատեն երեխայի հետ. So the more intensive treatment they get early on in life, so at between 2 to 5 years old, the more gains they will show throughout their progression. So այստեղ խոսքը գնում էր, հա, ես թարգմանեմ մի հատ Դիանա ջան, ուրեմն 2-ից 5 տարեկան ամենափաստորեն կրիտիկական է տարիքային հատվածն է, որ ինչքան օգնություն ստանան, եւ սա government medical-ը չէ, իրանց medical-ը փակում է, այսինքն ծնողները էքստրա գումար կարիք չունեն մուծելու, այդ ամենակարևորն է, ուրեմն ABA-ը հիմնված է Կալիֆոռնիայի ուրեմն այդ մեդիկալի ապահովագրության տակ, այսինքն դուք ոչ մի գումար չեք մուծում, թերապևտները գալիս են եւ ձեր երեխաների հետ պարապում են, ուրեմն կրիտիկական տարիքային շրջանը համարվում է 2-ից 5-ը։ Եվ եթե medical insurance, եթե medical ունեն, so հիմա որ ABA, there is a law that was passed that all insurance providers must pay for ABA services if the child has a diagnosis of autism. Because it is the only proven treatment for autism, the insurance has to cover it. Your Medi-Cal has to cover it. And so it's kind of like a twofold. Once they are diagnosed with autism, even if they don't have Medi-Cal, let's say you have private insurance, that diagnosis is considered a lifelong disability. Therefore, it will qualify them for Medi-Cal. So there are very few instances that the family will be responsible for paying for the services out of pocket. Okay, if their child does have the diagnosis. Ուրեմն եթե նույնիսկ դուք ունեք ինշորանս եւ չունեք մեդիկալ, որտեղ դրանք տարբեր բաներ են, եւ երեխան դիագնոզը ստանում է autism-ի, ABA-ը ուրեմն պետությունը իրանց տալիս է նաեւ մեդիկալ, որը ապահովում է ձեզ, ասենք ABA-ի տեսակի treatment, որ ձրի շատ հազվադեպ դեպքերում է, որ ծնողը պիտի վճարի շատ հազվադեպ, so մեծամասամբ մեդիկալը փակում է այդ ծախսերը։ And so if I think եթե medical չունեք ու դուք ասենք private insurance ունեք եւ ձեր երեխան autism diagnosis եղած է, կարող regional center-ին զանգել եւ իրանց contact them and they will give them a medical waiver. Այդ waiver-ով դեն ուրեմն կարող գնան ընտանիքը income չեն նայում, they don't look at the income, they'll give them the medical for that child. Հա, անմիջապես զանգում եք ուրեմն զանգում են մեդիկալին, հա, եւ ստանում են ուրեմն մեդիկալ անկախ նրանից ձեր եկամուտից, այսինքն պետությունը ապահովում է սա ձրի որպես 99% կարելի է ասել։ Exactly. And the importance is that the early diagnosis, like Peter said, is so important because when we start working with the kids, without any interruptions at service that we provide them. And then we see such great progress because that window is so important that if after 5, we start the progress, the learning curve is not as steep. Okay, so մինչև 2 տարեկանից այդ 5 տարեկան շրջանը ավելի հեշտ է աշխատել եւ վերականգնել հնարավորինս, again, I mean նորից ամեն case տարբեր է ու չես կարա սպասես որ 100%-անոց վերականգնում լինի, քան որ ասենք 5 տարեկանից է սկսում, որի ասենք լիարժեք անցնելու հավանականությունը արդեն ավելի քչանում է, որովհետև ուշ եք դիմել այդ օգնությանը։ Yeah, thank you. So how to get services? Often we talked about the steps, but first you want to contact either your Medi-Cal provider or the regional center, your local regional center. You have
every area has its own regional center. So if they're in Glendale, Pasadena, they would go to Lanterman Regional Center. If they're in the Valley, I think North Hollywood, Van Nuys, Reseda, Canoga Park, they would go to North Valley Regional Center. So every area has a regional center that you can contact for these services. Okay, շատ լավ։ Այսինքն կարծում եմ բոլորը հասկացան, ամեն տեղ կա եւ որտեղ կարաք դիմեք եւ ստանաք նմանատիպ օգնություն, այսինքն պարտադիր չի որ կապած քաղաքից, այսինքն կարաք դիմեք ու ստանաք այդ օգնությունը։ Մի բան պետք է ասեմ, որ regional center-ները 2-ից մինչև 3 տարեկան են service-ները deliver անում։ Տարեկանից հետո insurance-ներն են 3-ից մինչև 22 insurance-ներն են take care անում։ Okay, շատ լավ։ Regional center-ը 18 ամսականից մինչև 3 տարի, դա կարևոր է։ Okay, այդ կարևոր է իրոք հասկանալ, թե ուր պետք է դիմել։ Եթե 4 տարեկանը գնաք regional center, իրանք ձեզի բան չեն անել, ավելի ճիշտ է գնաք insurance first, get the diagnosis and then go to regional center. Okay, Farsa. Yeah. So step 1 would be contact your insurance provider. Step 2 would be get a diagnosis. So a diagnosis is shab karevora. And step 3 will be then request for ABA services. Once you request for ABA services, then what we do is we a specialist, so in best mass market you have haduk, I think assessment gani, which is very different than the assessment that the psychologist will do. So the psychologist will do a diagnostic evaluation. When we come in, we do a behavior assessment. Okay, psychologist ուրեմն տալիս է diagnose իսկ ABA-ը գալիս է եւ տալիս է իրենց պահելաձևի, հա, behavior, այտենց կթարգմանեմ, պահելաձևի assessment, այսինքն կարգավիճակը, թե երեխան ինչ, ասենք մեկը կարա էս մի բան անի, բայց այն մյուսը չանի, նույն autistic երեխաներն են, so իրանք ավելի անհատական assess են անում, որպեսզի տեսնեն, թե ինչ տեսակի թերապիա է անհրաժեշտ տվյալ երեխային։ Ճիշտ ասեցի Դիանա ջան։ Այո, thank you. Իսկ ում բան կարելի է հարցնել։ Այո։ Երեխաները հենց one by one, like one child with one specialist աշխատային, թե ասենք գրուպայով կարող են։ No, what ABA services, it's always one-to-one. One therapist per one child. Գնում եք դուք Դիանա ջան, չէ՞։ Ես ասենք ձեր company-ին գիտեմ իմ ծանոթից միջոցով գնում են տուն թերապիստները ABA-ից, կոնկրետ ես տեսել եմ 5 տարբեր թերապիստ 5 ժամվա ընթացքում եկել են ու ամեն մեկը իր տարբեր ուրեմն մասնագիտական մասն է պարապել երեխայի հետ անցկացրել։ So գնում են տուն նույնիսկ, դու կարիք չունեք միտեղ տանելու երեխային։ Շնորհակալություն։ Yeah, all the services are home-based services. Once each client has a behavior technician, which is the therapist. Yeah, they have a behavior analyst. The behavior analyst is someone like myself who develops the program, who writes the goals, monitors the progress to ensure that the program is moving along the way it should be moving along. Okay, and we provide the training for the technicians to make sure that they're implementing the program for that client correctly. So with ABA, the benefit of this is, and then you can look at it like it's like a specialized tutor, is like how I like to explain. Okay, so ko պաշտոնը ասեցիր, մի հատ նորից կրկնի, որ ճիշտ թարգմանեմ, դու թերապիստը չես, behavior analystն է, ուրեմն ինքը այսինքն Դիանայի պես մասնագետը գալիս է, երեխային այդ assessment-ները տալիս է, analyze անում, թե երեխային ինչ կոնկրետ օգնություն է պետք, դրանից հետո գալիս են մյուս թեկերը, որոնք provide են անում այդ սերվիսները, այսինքն ինչ որ Դիանայի պես մասնագետը նշանակի, խոսքի speech therapy, չգիտեմ, խաղերի, attention,
I don't know, մնացած ամեն բաները, որ Դայանան պատմեց, դրանից հետո փաստորեն հետո դու նորից ես assessment անում, ասենք ինչքան ժամանակահատված հետո ես դու assessment անում նորից։ So 6 ամիսը մենք assessment ենք անում, բայց ամեն շաբաթ behavior analyst-ը գալիս է եւ նայում է որ ճիշտ է առաջ գնում այդ երեխայի պրոգրամները։ So the programs are very individualized. So it's not just one big program that we have. It's specific to each client. So ամեն երեխայի կարիքների համար են գալիս։ Եվ ընտանիքի հետ ենք խոսում, եւ դասատուների հետ ենք խոսում, եւ երեխային ենք նայում եւ տեսնում ենք ինչ է ամենակարևորը եւ ինչ է այս երեխայի կարիքները, որ դրա համեմատ կարողանանք program կազմենք իր համար, որ ասենք ինչքան շուտ կարանք իրան զարգացնել, լեզուն զարգացնենք եւ այլն։ Պարզա։ Այսինքն անհատական պլան ու ծրագիր է կազմվում, էլի, կոնկրետ երեխայի հետ։ Ահա։ Դու նոր էջուն ես, թե սա հինն էր։ No, this is back to this one. So once the assessment is complete, then the services will begin, and the services typically last for at least 2 years. When we make the recommendations, we recommend for ABA services to be in place for a specific number of hours for at least 2 years. And within those 2 years, the development, every 6 months, we do a new progress report, and we identify new needs and new goals for the client, for the kiddo. Okay. So անընդհատ ուրեմն այդ assessment-ները անցկացվում են ու նորից պրոգրամը կազմավորվում կախված երեխայի առաջադիմության հետ, առաջընթացի հետ, հա։ Ոնց որ հարց կա։ Հա, հարցեր ունենք, ուրեմն այստեղ հարցրեցին ինչպես կարող են կապնվել, Դիանա ջան, ես քո տվյալները Dr.Peter-ը քո հետ է, չէ՞ աշխատում, ասենք եթե հարց ունենան կարող են, ահա, հեսա գրեք ժողովուրդ ջան, տվյալները հեսա, բայց ես էլի կդնեմ, որտեվ Դիանայի տվյալները կդնեմ, քեզ հրավիրել եմ, չէ՞ խումբ Դիանա ջան, դու մեր խմբում ես կաս, ուրեմն Դիանա նայեք, հա, screenshot արեք մի հատ էս, հենց հիմա screenshot արեք ու պահեք եւ email-ով կարող դնեք եւ խմբում էլ կա Դիանան, կարող եք անձամբ հետ կապնվել հենց մեսեջով Facebook-ից ու ձեր հարցերը տակ, եթե պետքա պայմանավորվեք գնաք եւ այլն։ Էլ ուրիշ հարց կա։ Ես մի հատ հարց ունեմ, ինձ հետաքրքրեց այդ բանը, որտեղ առաջին անգամ եմ լսում, որ ABA-ով զբաղվող company նաև speech կամ այլ թերապիներ ունենա։ Ուզում եմ մի հատ ճշտում անել, ձեր company-ն Դիանա ջան, նաև speech therapy կամ OT անում է։ No, menak ABA ենք անում։ Yeah, I think within the translation, we work a lot on communication. So we're not speech therapists, but we work a lot on building communication skills in all forms. So verbal communication and receptive communication. So following instructions. Okay. Շատ լավ, շնորհակալություն։ Իսկ ակադեմիական մասով էլ ինչ որ բաներ ունեք, որտեղ էլի գիտեմ, որ ABA թերապիի մեջ չի մտնում ակադեմիական մաս, ինձ էդ էլ հետաքրքրեց, որտեղ նշեցիք ակադեմիական մաս։ So նայած երեխայի կարիքները. So if they need, because we do work on we don't work specifically on academics, like we're not teaching them how to add and subtract, but we are working on the prerequisite skills for academics. So identifying letters, identifying numbers, reading sight words, putting numbers together. So the skills they need in order to be able to do math and to read and write. Thank you. Էլ հարցեր չկա։ Լայվով էլ հարցեր չունենք, երեխեք ջան։ Okay.
ոնց որ չունենք հարցեր, կուզենաք ինչ որ մի վերջին ասենք մի բան ավելացնել։ Դայանա ջան, եթե կուզես stop sharing so they can see your face, yeah. Or yeah, here. So like my last words would be, don't be hesitant to get a diagnosis for whatever reason, whether it be it being on their record or it being on you know, a stamp on them. Ավելի կարևորը որ a diagnosis, it means, if getting a diagnosis means that they will get the services and they'll make the gains, it's more important for them to get those services than it is having that label, if that makes sense. Pastorեն, այսինքն մի բախեցեք, այսինքն conclusion-ը կարամ ես ասեմ, որ ուրեմն Տաթևիկը հարցնում էր մեդիկալով աշխատում եք, այո Տաթևիկ ջան, ուրեմն ինչքան շուտ երեխայի մոտ դիագնոզը լինի կամ assessment-ը լինի ու պարզվի, սա արդեն եւ Dr.Peter-ի եւ Դայանայի ուրեմն ասածների հիման վրա, այնքան ավելի հնարավորությունը անցնելու կամ արագ այդ դեմ առնելու, հա, հայաստանյան բարբարով ասեմ, խոսքով process-ը կարագացնեք, այսինքն այն որ 5 տարեկանից հետո ավելի դժվար է լինելու այդ process-ը, հետ կմնալու է, հիմա չի մնա։ 2-ից 5 տարեկան հնարավոր է որ չմնա, քանի որ սկզբնական սկսող շրջանում է ու դեմը առնելու են։ Ուրեմն վերջին շրջանում շատ տարածված աուտիզմը ունենք հետազոտություն, ինչի հետ է կապված։ Այս Լիլի ջան, սկզբում խոսվեց գենետիկա, ավելի մանրամասն չի, ես ուզում եմ ես ասեմ, որտեղ դոկտորը մի քանի անգամ այդ մասին խոսեց, ուսումնասիրություն կա, բայց այդքան շատ չի, որ հնարավոր լինի, ասել կոնկրետ այս մարդու մոտ այս ինչից է, չեն կարող դա դեռ ասել, գիտությունը դեռ այդքան չի զարգացել։ Ուրեմն խորհուրդը որ ասենք դոկտորը եւ Դայանան տվեցին, շուտ ախտորոշեք, նշանները սկսվում են դեռ վաղ շրջանից, երբ որ երեխան ռեակցիա չի տալիս իր անունին, ծնողը տունա գալիս չի ռեակցիա տալիս, ծնողը ուզում է գրկի չի ուզում, միմիկներ է կանում երեխան չի պատասխանում ձեզ եւ հիմնականում դժվար է ախտորոշել առաջին երեխաների մոտ, առաջնածին, որովհետեւ չկա երկրորդը, որ ծնողը համեմատական տանի, ասի օ այն մեկը այսպես է անում, այս մեկը չի անում, ուրեմն հատկապես առաջին երեխաների մոտ ավելի անհանգիստ եղեք, դե ընդհանուր առմամբ մեր հայ մամաները շատ են անհանգիստ լինում, բայց հետո մի տեսակ այդ վախը կա, վայ ամոթա, վայ չասենք, վայ մեկ էլ հա, ես խնդրում եմ մի հատ Դոկտոր, այդ երևի ձեզ ավելի, Դայանան էլ ինձ թվում է կօգնի, սա տեղին հարց է, էլի, այդ ռեկորդ ասածը խնդրում եմ ձեր տեսակետից բացատրեք ինչ է, ու որ մեր ծնողները հասկանան ու տենց չսարսափեն, այս Հայաստանում դե կար չէ, մի հատ, որ ամուսնացնում էին, մի հատ աղջկա բարեկամները տղու ցեղի սենց genetics էին նայում, հետո տղայի բարեկամները աղջկա, որ այնտեղ հիվանդ չլինի, չգիտեմ ինչ, հիմա չգիտես ինչի վախենում են, հանկարծ ես էլ ասում եմ այ մարդ ինչ кейսի մասին է խոսքը ընդհանուր կարակը թոլնի դպրոցում երեխուն էքստրա ուշադրություն կտան հետագայում էլ ավելի հեշտ կլինի գործի ես գնում առաջի տեղը զինվոր ես եղել թե ունես որևէ disability ճիշտ է դա համարվում է դիսկրիմինացիա դու կարաս չպատասխանես բայց եթե պատասխանում ես դու առաջինն ես լիստի վրա սո մենք նորմալներս ընկնում ենք հետ Հասկանում եք, այս երկիրը այնքան առավելություն ունի, ես ուզում եմ ասեմ, բացարձակ մի վախեցեք դրանից, բացարձակ, այդով էլ որ կստուգի ձեր genetics-ը, թո չամուսնանա, ուրեմն արժանի չի, ոչ ձեր տղային, ոչ էլ ձեր աղջկան, թո գնան ուրիշի հետ ամուսնանան։ Դոկտոր, հիմա խնդրում եմ ձեր մասնագիտական բացատրությունը քրդի։ Այստեղ մի բան պետք է որևէ բոլորը իմանան, որ ստեղի medical record-ները լրիվ they're all confidential. There are laws that even your doctor can't tell what your kid has to anybody who asks, except mom and dad. If grandma says, what's wrong with my grandson? The doctor can't tell the grandma that this is what's going on with your grandson. Okay. That's how secure things are in this country.
Ես այդ նույն բանը ասել եմ, բայց հիմա շատ ուրախ եմ որ դոկտորից եք լսում, ուրեմն ձեր ցանկացած ռեկորդ, քանի դուք չափահաս չի ձեր երեխան 18 տարեկան է, ձեր դոկտորը ոչ մեկի չի տա, նույնիսկ եթե պապիկն ու տատիկը գնան, բացի մորից եւ հորից, նույնիսկ քույրն ու եղբայրը չեն ստանա։ Հա, մեկ էլ եթե FBI investigation լինի, այն ժամանակ կարող է judge-ը թույլ տա, judge-ը, բայց կարող է ինչի եմ ասում, այս վերջերս հիշում եք ինչ որ ոչ մի կապ չունի autism-ի հետ, սպանություն եղավ եւ iPhone-ը այդ ով որ կրակել էր, դրա iPhone-ը ուզում էին մտնեին, Apple-ը չէր բացում, password-ը չէր տալիս, confidentiality-ն էտա, մինչեւ judge-ը չխփեց Apple-ը չտվեց թույլտվություն, որ մտնեին այդ մարդու հեռախոսի մեջ նային։ So նույն ձևով ձեր ռեկորդ դասածն է, դասիլ է արվում, եթե մինչև 18-ը երեխայի մոտ բուժվում է, ուրեմն իմացեք էլ ոչ մեկը ձեր երեխայի кейսը չի բացելու, չի նայելու։ Ընդամենը ծնողը կարա վերցնի, ենել մինչև 18։ 18-ից հետո մենակ երեխան է դա տիրապետում։ Հետո եթե երեխեքը մեծանում են, we can talk about conservatorship later on because for some kids, parents want to become a decision makers and things like that. Maybe you guys want to hold something about conservatorships for later on when they turn 18, because that's another big deal when the kids become adults. Sometimes you don't want your kids to make decisions because they're not ready for it, right? Okay. So maybe we can have another one of these talk about adulthood. Is it supposed to be a lawyer or someone that explains? Yeah, I think that would be really good if you guys do something, because I see a lot of Armenian parents struggle when a kid turns 18. They're like, they don't have any rights anymore. And a kid is not developed enough to make decisions, so they're stuck. And a lot of people take, a lot of people take advantage of those cases. But you're right, nobody can ask about what your kid has. Nobody can find those records unless they hack the records. What your kid has. It's impossible. Ուրեմն դոկտորը շատ լավ ուրեմն point բերեց, որը երևի թե կլինի մեր հաջորդ անգամվա հանդիպման եւ լոյերնի գուցե կարողանամ գտնել հրավիրել եւ որևիցե մեկը եթե ծանոթ ունի, որը կհամաձայնվի ներկա գտնվելու, ասենք ձեր autistic երեխան, որը որոշում ընդունող չի, հասունացել է 18 տարեկան է, բայց դուք զգում եք, որ որոշում ընդունող չի եւ ինչն է ցավալի է սիտուացիան, ոչ թե նա որ դուք թողեք ձեր երեխային ինքնույն ինքը որոշում ընդունի կամ չընդունի, այլ այն խնդրեմն է, որ ինչ որ մեկը ձեր երեխայի վրա ոնց որ control չվերցնի, որովհետև դա շատ հնարավոր է այս երկրում։ Հայաստանում դա հնարավոր չէր, որտեղ նման բան չկար, բայց այստեղ կա։ Ուրեմն ինչ օրենքով դուք կարող եք ձեր երեխայի ոնց որ լինում է guardian-ը էլի 18-ից հետո, բայց դա արվում է lawyer-ով, եթե չեմ սխալվում, հա, որպեսզի decision-ները դուք, այսինքն որոշումները դուք ընդունեք, երեխան չի ուզում դպրոց գնա, երեխան այս մի բանը չի ուզում անի, ոչ մեկը բացի ձեզնից այդ որոշմանը չկարողանա մասնակցել։ Շատ ճիշտ point-եր, thank you very much։ Ես հաստատ դրա շուրջը կմտածեմ, որտեվ այո, դա էլ է շատ կարևոր խնդիր, եւ ասենք ինչ տեսակի օրինակներ եք ունեցել դոկտոր, եթե հնարավոր է, էլի մի երկու օրինակ ասեք, որ ասենք Yeah, մի անգամ մի case ունեի, ինքը 19 տարեկան էր, մի հատ մեկի հետ մեծ ծանոթացել էր, այդ ինձ եղավ, որ լրիվ իր medical բան disability check-երը վերցնում էին, իրան տեղը չուներ իսկի ապրելու։ So basically փողոցն էին այդ մարդուն գցել, լրիվ իր բաները փողերը ուտում էին, այդ ձև բաներ ա եղնում շատ ժամանակ։ Որտեղ ծնողները ոչ իման չեն կարող անեն, քանի որ conservatorship չունեն։ Դա ահա, ես էլ եմ լսել, այ ասեցիք, ես էլ հիշեցի։ Քանի որ երեխան ինքը չի, այսինքն 18 արդեն adult է համարվում, բայց ինքը adult չի, decision չի կարանի, ինչ որ մեկը իր ձեռքից իր չեկերը վերցնում է, իրան էլ գցում է փողոց, ու դուք ոչինչ այդ պահին չեք կարանեք, unless դուք ունեք lawyer-ից order, որ դուք իր guardian-ն եք կամ, չգիտեմ անունը ոնց է ձևակերպում, խնամակալը, guardian, հա, խնամակալը եւ դուք եք երեխայի տեղը որոշումը ընդունում։ Շատ լավ, thank you doctor, դա շատ կարևոր է։ Ուրեմն այստեղ հարց կա, ABA պրոգրամը daycare-ում կամ դրսում կարող է դաս ընթացներ անցկացնել։ Նայած daycare։ Նայած daycare, եթե ասենք private daycare եւ դուք եք վճարում դպրոցի հետ, LAUSD հետ
կապ չունի, կարող են գնանք daycare-ում են պարապենք երեխաների հետ, բայց եթե արդեն 3 տարեկանից անցել են եւ LAUSD programի մեջ են, ասենք, այդ մանկապարտեզը, then արդեն դա դպրոցի responsibility նա but yeah, that's the LAUSD's responsibility. Und naev karan dprotsit el ABA serviceներ ստանան, but it's a long process, but it's also an option if they want that. Okay. So հնարավոր է, պատասխանը հնարավոր է, նայած մասնավոր է թե պետական, այդ ամեն ինչը պիտի համապատասխան ուրեմն սիստեմով անցնեք, եթե պետական դպրոց է, մի քիչ երկար կտևի, եթե մասնավոր դպրոց է, ավելի հեշտ ABA կգա այնտեղ, որը նորմալ process է, գիտեմ որ անում են, մենք այդ հարցը ունեցել ենք խմբում, որ ես հենց ձեզնից գիտեի, որ դուք գնում եք մասնավոր մանկապարտեզներ, բայց կախված է մանկապարտեզի տնօրենից, իհարկե, եթե որովհետև մեր անցյալ անգամվա խոսակցությունը սկսվեց նրանից, որ ծնողը ասեց, որ մանկապարտեզը բողոքում է երեխան վատ է իրան պահում, մանկապարտեզը հանում է երեխային, իհարկե շատ տհաճ երևույթ է դա, երբ որ մանկապարտեզի ուսուցիչները հասկանալի է, միտեղ էլ կա հասկանալի է, որովհետև ասենք այնտեղ մի դաստիարակա 8 երեխա են կամ 2 դաստիարակա 16 երեխա են, Եվ այդ մի երեխան կարող է behavior-ից լինի, խոսքի օրինակ, որ խանգարում է մնացածներին։ Այդ ժամանակ, եթե ABA կամ մի ուրիշ տեղից թերապիստ ունի, նրանք առանձին երեխայի հետ զբաղվում են, համել երեխան գտնվում է այդ ընդհանուր շրջապատի մեջ, բավականին դրական ազդեցություն ունի, բայց նորից եւ դպրոցի, ուրեմն մանկապարտեզի եւ սիստեմի հետ է կապված, կարաք ճշտեք ու հասկանաք, թե որն է ձեր համար ճիշտը եւ էլի հարց ունենք հա ABA-ի բոլոր թերապիստները հայեր են Դայանա ջան հարցնում են մեր բոլոր թերապիստները հայ չեն ոչ ունենք շատ հայեր ունենք բայց մենակ հայեր չեն հա այսինքն եթե հիմա հայ երեխա է որը անգլերեն չգիտի դուք մենակ հայեր կուղարկեք իրանց մոտ ճիշտ եմ ասում նայած նորից նայած երեխայի կարիքները եթե ընտանիքը ընդհանրապես անգլերեն չի խոսում ու մենակ հայերեն են խոսալու այդ երեխայի հետ դե ուրեմն ինչքան որ կարողանանք կկազմակերպենք որ հայ աշխատող ուղարկենք բայց եթե երեխայի տան մեջ անգլերեն խոսում են եւ այդ երեխան ասենք անգլախոսերի հետ շատ է շփվում ու պետք է հայերը շատ են սիրում որ մենակ հայ լինի ասենք кейսեր կան որ հայ պետք է որովհետեւ ասենք եթե ընտանիքում անգլերեն չեն խոսում եւ այդ երեխան որ անգլերեն սովորացնենք չկարողանալու ծնողների հետ քույրերի եղբայրերի հետ տատի պապիների հետ խոսա դե ուրեմն պետք է հայերենը սովորացնենք այդ երեխային բայց եթե պետք է հիշեք որ այդ երեխան դպրոց է գնալու այդ դպրոցում են իր հետ անգլերեն են խոսանալու so որ մենակ թերապիները հայերենով անենք we're doing them a disservice by only teaching them Armenian so they have to have a little bit of both again depends on what their needs are Պարզա Դայանա ջան շնորհակալություն Գրած հարցեր չունենք, չգիտեմ եթե Zoom-ի Ես հարցում եմ Խնդրեմ Լուսինե ջան Ուրեմն հարցս հետևյալն է, daycare-ները ճիշտ ասած հետաքրքրեց Daycare-ներում հիմա 1 կամ 2 սենյակ է լինում սովորաբար երեխեքի համար մանկապարտեզները ու ինձ հետաքրեց, եթե երեխային մոտ ասենք դպրոցը թույլ է տալիս կամ daycare-ը եւ երեխայի մոտ autism կա specialist-ը behaviorist-ը գնում է ինքը որտեղ ընդհանուր երեխեքի հետ աշխատում թե երեխեքին որ մասում պետք է առանձնացնի տվյալ մանկապարտեզի մեջ քանի որ սենյակների թիվը քիչ է so դրա համար նայած մանկապարտեզ so մինչև ասենք որոշենք որ կեթանք մանկապարտեզ եւ այդ service-ները մանկապարտեզում կանենք մենք գնում ենք ու նայում ենք տեսնենք կարող է այնտեղ տեղ կա որը կարանք մի ժամով կես ժամ երեխային տանենք որ իրանց հետ աշխատենք բայց որ մանկապարտեզ են գրում մեծամասնությունը որ իրանց հետ աշխատում ենք ասենք ոնց այդ խմբի մեջ մասնակցեն ոնց երեխաների հետ խաղան եթե տեղ լինում է մանկապարտեզում դե ուրեմն կառանձնացնենք երեխային եւ այնտեղ այդ աշխատենք ասենք իր specific goal-երի հետ բայց մենակ մանկապարտեզում չկանում ասենք եթե 2 ժամ կամ 3 ժամ գնանք մանկապարտեզում աշխատենք երեխայի հետ ուրեմն 2 ժամ 3 ժամը ծնողին ասում ենք պետքա տունը գոնե շաբաթը 3 անգամ աշխատենք իրանց հետ
որ գոնե այդ individualized ժամանակը ունենանք։ Հարցը։ Okay, հասկացա, merci շատ։ Հարցեր չունենք, հա, կասկածով եմ ասում, ոնց որ թե հարցեր չունենք, Ես մի հարց ունեմ, հա, չգիտեմ, բարի։ Dr.Peter-ին տամ, թե դա այնով ավելի որտեվ իմ թորնիկը 7 տարեկան արդեն, ինքը 2-3 բառանոց նախադասություններ ա կազմում, բայց ես կարդում եմ, չգիտեմ ինչքանով այդ տվյալները ճիշտ, որ ասում են 9-10 տարեկանում կզարգանա ավելի, նախադասություններ կկարողանա ավելի կազմել, ձեր պրակտիկայից ինչ կարող եք ասել դրա մասին։ Երեխեքը 3 տարեկանից արդեն նախադասություններ են օգտագործում։ Եթե 7 տարեկանը նախադասություն չի կարող օգտագործի, արդեն հետա, շատ հետա։ Էդի ինքը իրան առանց պարապելու էդի չեմ կարծում նախադասություն 2-3 տարի հետո մինչև հիմա որ արդեն նախադասություն չի օգտագործում 2-3 տարիից չի զարգանա այդքան մի անգամ։ Without help. Yeah, without help. So that's why I'm 3 տարեկանից երեխեքը արդեն նախադասություն են օգտագործում։ Եթե 3 տարեկանից հետո արդեն այդ նախադասություն չեն օգտագործում, արդեն էդի արդեն it's a big red flag. It's խոսքս autistic երեխայի մասին էր։ Yeah, դրա մասին առանց իրա սովորացնելու նախադասությունները այնց է որ եթե իրանց սովորացնես նախադասություն օգտագործեն, իրանց չեն օգտագործի, որովհետև իրանց համար հեշտ է 2-3 բառ օգտագործեն։ Ճիշտ է։ Դրա համար իրանք, եթե իրանք ստիպես որ նախադասություն օգտագործեն, չեն օգտագործի։ Եթե ես մի բառով ամեն ինչը վերցնեմ, ինձ հետ է պետք, ուրիշ 2 բառ չեմ օգտագործի կյանքում։ Ճիշտ է։ Շնորհակալություն, ճիշտ է։ Եվ այստեղ մի հատ էլ հարց կա, Դայանային է երևի թե վերաբերվում, շաբաթը քանի օր եւ քանի ժամով եք այցելում երեխաներին։ Նայած երեխայի տարիքը, so որ 2-ից 5 տարեկան լինում ենք, մենք usually մեր recommendation-ը 25-ից 30 ժամա շաբաթը։ So օրը 5 ժամ կամ minimum օրը 6 օր 3 ժամ։ Նորմալ աշխատանքային ժամեր էլի մի երեխայի համար։ Yeah, when you look at it, it's like a full-time job for these kids, really, because they go to school for 6 hours a day, then they come home and they get therapy for 3 hours a day. So it's a lot, but over time you'll see the improvements based on that. Okay. Իմ գոհարը ձեզ բոլորից շատ շնորհակալություն է հայտնում։ Ասում եմ իմ կողմից ասա Dr.Peter-ին էլ, Դայանային էլ եւ իր շնորհիվ է որ դուք այսօր էստեղ եք, իհարկե, որովհետեւ այդ կապը չլիներ, չէր լինի այս խոսակցությունը, որ շատ կարեւոր է, կարծում եմ հայ համայնքի համար։ Շատ ուրախ եմ, որ դուք այսօր մեր հյուրն էիք, մեծ հաճույքով էլի կցանկանամ այս զրույցը շարունակել, միգուցե ասենք ես կարամ դնեմ, որ հարցեր դնեն, ասենք մի ամիս հետո մի հատ էլ հանդիպենք, այս վիդեոն կդնեմ, իրանք թող նայեն, տեսնեն ինչ հարցեր կունենան, ձեր տվյալները կթողնեմ, թող կապնվեն ձեզ հետ, բայց եթե էլի հարցեր կունենան, որ կգերադասենք այսպես մասսայական քննարկել, որովհետև ինձ թվում է այդ հարցերը նաև վերաբերվում են ոչ թե մեկին, այլ շատերին, հիմա սրանով մենք փորձենք, ասենք թե հիմա 20 հոգի են նայում այս պահին վիդեոն, հնարավոր է որ ասենք այդ 20 հոգին ունեն ծանոթներ, ընկերներ, որ այս նույն խնդրումը ունեն, վաղը ավելի կմեծանա աուդիտորիան ու հուսով եմ մեր հայ երեխեքին մենք ավելի շատ օգնություն կկարողանանք ցույց տալ, որպես մանկավարժ այդ արդեն դարձել է հիվանդություն իմ մոտ, հա, որ ասենց անպայման օգնած լինեմ, որովհետև բնավորություն ատիկին նանո։ Հա, մերսի Մարետա ջան, որովհետև գիտես ինչ ցավ ես ապրում, երբ որ զգում ես, որ ծնողը դենայլի մեջ գիտակցությունն եք բարձրացնում մարդկանց։ Ուղղակի մարդկանց գիտակցությունը լավ բարձրացնում եք, որտեղ իրենք չեն հասկանում, որ վնասում են իրենց երեխաներին ժամանակին չդիմելով։ Եվ չեն հասկանում, թե ինչ օգնություն կա, եւ ինչ առավելություն կա, եւ որ աուտիզմը դա բան չի, ոնց են ասում, չգիտեմ, վերջի աուտիզմը դա ճակատագիր չի, դա հիվանդություն է, բուժվող հիվանդություն է, եթե ճիշտ մոտեցում ցույց տան փոքրուց։
Այո, եւ դա նշանակում է կորցնել։ իրանք տարբեր են, ոչ թե իրանք հիվանդ են, այլ իրանք տարբեր են, որտեղ իրանք օրինակ մեծ Հայաստանում ես լավ մասնագետներ գիտեմ, արվեստագետներ, ֆիզիկներ, մաթեմատիկներ, որոնք ունեին աուտիզմ եւ ունեն, բայց իրենք լավ մարդիկ ու լավ մասնագետներ են։ Լիրին ասում է սիրում եմ բոլորիդ։ Ուրախ եմ երեխեք ջան, որ կարողացանք մի փոքր ձեզ ինֆորմացիա տալ ու հետագայում էլ կարողանանք ձեր բալիկներին օգնած լինել։ Գիտեք, այդ ամենակարևորն է, իրանք մեր ապագան։ Այդտեղ լիքինանո ոչ միայն բալիկներին, այլ ծնողներին։ Ծնողներին նույնպես։ Ծնողները իրաց բալիկների համար են ապրում ու մտածում են հետագայում ոնց կապրեն իրենց երեխաները առանց իրենց։ Առանց իրենց, այո, ապա արդեն այդ հարցը չեն ունենա իրենք։ Ճիշտ ես, շատ ճիշտ ես։ Շատ շնորհակալություն լավ տեղեկատվության համար. Autism is not a disability, it's a different ability. Yes, you're right, Anna ջան. Okay, merci ձեզ բոլորիդ, շատ հաճելի էր դոկտոր ծանոթանալու։ Ձեզ շատ շնորհակալություն Տիկին Նանո ջան, որ այսպիսի հետաքրքիր դիսկուսիա եք կազմակերպում։ Բաչիկներ բոլորիդ կհանդիպենք առողջություն երանքա, որ միշտ այդպես լինեք։ Հուսանք, որ շատ կլինի, մի րոպե մեսիջ կա, ստեղ գրել են շատ շնորհակալություն Մարինա գրել, thanks Nano ջան, thanks Dr. Peter and Diana, Larissa Tokalyanna գրել, Lucinena, thank you գրել, եւ դուք էլ welcome. You're very welcome. You're welcome. Thank you. Thank you to everyone. Thank Have you for a this nice time. evening, guys. Ձեր երեկոն վայելեք Thank you. Okay. երեկոն հայերենով թարգմանեմ անգլերենից։ Դե լավ, հաջողություն բոլորին։ Thank you. Bye everyone. Bye bye.